Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, Լոս Անջելեսում 23-ն է ժամը, Երևանում առավոտյան ժամը 11-ը, մենք Նոյան Տապանն ենք և ուղիղ եթերում Երևան Լոս Անջելես հեռուստակամուրջով զրուցում ենք ձեզ հետ։ Դա նշանակում է, որ դուք կարող եք մեզ զանգահարել հաղորդման ընթացքում 818-967-5321 հեռախոսահամարով Լոս Անջելեսից, 060-35-11-27 հեռախոսահամարով Երևանից, ինչպես նաև ձեր հարցերը, մեկնաբանությունները, գրառումները թողնել մեր YouTube-յան և Facebook-յան էջերում, որոնց հասցեները դուք կարդում եք ձեր էկրանին։ Իսկ ես, ուրեմն, հաղորդումը սկսելուց առաջ ուզում եմ հիշեցնել, որ այս հաղորդաշարերը հովանավորում են AABC ընկերությունը Վրեժ Աղաջանյանի հետ միասին, և ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել նաև Connect2 Communication ընկերությանը, տեխնիկական կապը և աջակցություն ցույց տալու համար։ Շտապեմ ներկայացնել այսօրվա մեր հյուրին, որին ներկայացնելու համար բավական երկար ժամանակ կպահանջվի, խոսքը Արմեն Ավագյանի մասին է, սակայն որպեսի ես ճշգրիտ ներկայացնեմ մեր հյուրին և ոչինչ բաց չթողեմ, ես գերադասում եմ ուրեմն ներկայացնել, ընթերցել իր ներկայացումը, և այսպես, այս պահին մեր հյուրը Հայաստանի Հանրապետության Հանրային Խորհրդի Տնտեսական Զարգացման և Ներդրումների Ենթահանձնաժողովի նախագահ է, Եվրամիության տարբեր ծրագրերի և ԱՊՀ երկրների խորհրդի փորձագետ, Ամերիկյան քիմիական ընկերության և Ամերիկյան արդյունաբերական քիմիայի ընկերության անդամ, գիտնական, որը առաջինը Հայաստանից գիտնականներից ճանաչվել է ԱՄՆ-ում որպես հանճար, շնորհիվ Ալբերտ Էյնշտեյնի անվան մրցանակի դափնեկրի կոչման, որը ստացել ենք այնտեղ, որպես պատմության մեջ մեկը, որը ոչ հանդիսանում է ամենամեծ և ամենաազդեցիկ առաջնորդ, ինչպես նաև առաջինը Անգլիայի Քեմբրիջում ընդգրկվել է աշխարի 100 պրոֆեսիոնալների ցանկում և շնորվել է միջազգային նախագահական մրցանակ սրբապատկեր նվաճումների համար, ուրեմն դափնեկրի կոչում։ Նրա կենսագրությունն ընդգրկված է ԱՄՆ-ի Քեմբրիջի կենսագրական կենտրոնների տարբեր գրքերում, 21-րդ դարի 2000 նշանավոր մտավորականներ, 21-րդ դարի ակնառու ինտելեկտուալներ, միջազգային կենսագրությունների բարարան, Մարկուսի ով է, ուրեմն գրքերի մեջ։ Այս տարի Արմեն Ավագյանը ընդգրկվել է նաև 119 երկրներից 2307 ակադեմիկոսներին միավորող Հունաստանի Ատիներ Ակադեմիայի իսկական անդամ, քիմիա և շրջական միջավայր բաժանմունքներում, ինչպես նաև արժանացել է 1899 թվականից գործող ԱՄՆ-ի Մարկուսի ով է հրատարակության հիմնադրի անվան The Albert Nelson Marcus Lifetime Achievement բարձրագույն մրցանակին իր ոլորտում երկարատև աշխատանքային առաջնորդության և գերազանցության համար։ Սրանով չի վերջանում մեր ուրեմն թվարկումը, Արմեն Ավագյանը հանդիսանում է միջազգային ամսագրերի խմբագրական խորհուրդների անդամ մի շարք ամսագրերի, այդ թվում Էկոլոգիական քիմիական ճարտարագիտության ամսագիր ԱՄՆ, Քիմիական բնապահպանական և կենսաբանական ճարտարագիտության ամսագիր ԱՄՆ, Ժամանակակից կառավարման ֆորում Սինգապուր։ Պարոն Ավագյանը հանդիսանում է 2018 թվականի միջազգային գիտաժողովների կազմակերպական կոմիտեների անդամ 5 համաշխարհային կոնֆերանսների, այդ թվում կլիմայի փոփոխության և գլոբալ տաքացում Նյու Յորք ԱՄՆ, թափոնների վերամշակման և կրկին օգտագործման 7-րդ համաշխարհային կոնվենցիա գագաթաշողով Տոկիա, Ճապոնիա, ջրերի աղտոտում և կեղտաջրերի կառավարում Ռոմ, Իտալիա, կենսաէներգիայի կոնգրեսի ուրեմն թեման կենսաէներգիա մոբիլիզացնել ուրեմն կենսաէկոնոմիկան և աշխարհը կայուն զարգացման համար նորարարության միջոցով Բեռլին, Գերմանիա,
երկրի գիտության եւ երկրաբանության ուրեմն երկրաբանության երկրում տեղ ունեցող փոփոխությունները խթանելու եւ վերլուծելու համաժողով Ամստերդամ Նիդերլանդներ, ջրամբարների ճարտարագիտության, նավթի եւ գազի ծայրահեղ արտադրությունների համար Բուենոս Այրես, Արգենտինա, եւ էկոլոգիական գիտության եւ տեխնոլոգիա Վիեննա, Ավստրիա. Այս բոլոր համաժողովները պետք է լինեն 2018 թվականին եւ մեր հյուրը ներգրաված է այդ բոլոր համաժողովների ուրեմն կազմակերպչական կոմիտեներում։ Եվ ներկայացնեմ, որ նրա բացառիկ համաշխարհային նվաճումը համարվում է իր հեղինակած տեսությունը գլոբալ կայուն զարգացման տեսություն, հիմնված արդյունաբերական եւ կենսաբանական ցիկլերում միկրոջրեմուռների կիրառման վրա, նոր կենսաբանական համակարգերի նախագծում եւ կառուցում, աշխատությունը, որը հրատարակվել է աշխարհի ամենախոշոր Amazon հրատարակչությունում։ Իդեպ աշխատությունը այստեղ սեղանին է, ես կուզեմ, որ մեր հեռուստադիտողների համար ինքը տեսանելի լինի, համեցեք։ Եվ այսքան երկար նախաբանից եւ ներկայացումից հետո, պարոն Ավակյան, ես ասեմ, որ փաստորեն դուք Հայաստանի ակադեմիական համակարգում ներգրաված չեք։ Չեն ներգրավել։ Ինչու՞։ Չգիտեմ, ես իրենց սխեմաները չգիտեմ, հիմնականում ակադեմիկոսները իրանք ընտրում են իրանք ինստիտուտների, չէ՞։ Այսինքն դուք ինքներդ չեք դիմել։ Չէ, ես ինքս չեմ դիմել։ Նման դեպի համար։ Հիմա տեսեք, այս երկար ներկայացումը, որը որ բավականին ծանր բեր է մեկ մարդու կյանքի համար նման ուրեմն հաջողությունների հասնելը, եւ ամենակարևորը, որ նման ինտեգրացում ունենալ համաշխարհային գիտության հետ, ինչին երևի կերազեր հայ ցանկացած գիտնական։ Այս ուրեմն այսպիսի ինտեգրացման պարագայում, պարոն Ավակյան, Հայաստանը, հայկական գիտությունը, հիմա ես եթե թող ներեն ինձ գիտնականները, կարող եմ ասել, որ գտնում է ինչ-որ մի փոքր պրովինցիալ վիճակում, ներգրավվածություն համաշխարհային գիտության մեջ մեծ չէ, որպես համաշխարհային գիտական կենտրոն Հայաստանը առանձնապես չի ճանաչվում, գոնե այնպես չէ, ինչպես ասենք խորհրդային միության ժամանակ, երբ ուրեմն խորհրդային գիտությունը համարվում էր բավականին լուրջ ֆենոմեն, իսկ Հայաստանը խորհրդային հանրապետությունների մեջ ամենագիտականացված հանրապետություններից մեկն էր, եթե ոչ առաջինը, ապա երկրորդը։ Եվ այս պարագայի մեջ ես կուզենայի մենք հիմնականում կենտրոնանանք երկու թեմայի վրա. Ինչ է պետք անել, որպեսզի Հայաստանի գիտությունը կարողանա նորից վերանվաճել իր դիսկերը, եւ ես կուզենայի հասկանալ արդյոք ձեր տեսությունը, որը որ այսքան աղմուկ է հանել միջազգային ասպարեզում, կարող է լինել դրա խթանը, որ ասենք ոնց որ այն տեխնոլոգիաները, որոնք դուք եք առաջարկում, դրանք դառնան ուրեմն այն հայկական տեխնոլոգիաները, որը նորից Հայաստանը դուրս կբերի դեպի համաշխարհային գիտության այդ դաշտը։ Եկեք ես դες տենց պատասխանեմ։ Ես չեմ ասի, որ ակադեմիան չկան միջազգային ճանաչում ունեցող գիտնականներ։ Ես օրինակ գիտեմ Սիներիկին, որ արագին ճանաչում ունի միջազգային, եւ ճիշտ է, այդքան շատ չեն, բայց կան գիտնականներ, եւ չեմ հաշվում, որ պետքա նրանց անունը համեմատել իմ անունի։ Ես չեմ ուզում մարդկանց անուններով դատել։ Ես ասում եմ, Հայաստանը չի ճանաչվում որպես, ասենք, համաշխարհային կարևոր գիտական կենտրոն, չէ՞։ Հետո ես իմ թեմաները դա այսօր գլոբալ խնդիրների մասին են, որը հանդիպել ենք եւ լուծումներ են առաջարկում։ Իրանց մոտ լոկալ
ասենք թե իրանց ոլորտային հաջողություններն են, դրա համար այս թեմաներին ուշադրությունը շատ է, որոնք ես եմ բարձրացնում, դրա համար էլ դեպի իմ անձը ուշադրությունը բարձր է, որովհետև բացի ասենք թե ես գրքից, տեսա մյուս տարի կոնտրակտ ունեմ Շպրինգերի, նոր գիրքա դուրս գալու հնդկացի գիտնականի հետ մի հատ կենսան Զիզել բանից, լաբորատորիայից մինչև մեքենան և կարող է մի հատ էլ գիրք գրվի, որտեղ ես գիրքը գրում եմ շատ է ստացվել, այդ գլուխը մեկ մինչև մարտի մեկը պետք է ներկայացնի, և վերջին այս հոդվածը նույնպես մեծ ուշադրություն գրավեց, որում ես ասում եմ, որ այն մեխանիզմները, որոնք ասել եմ, որոնք օգտագործում է այսօր միջազգային հանրությունը, այնտեղ Կիոտոյի պրոտոկոլը և Փարիզյան պայմանագիրը, Կիոտոյի պրոտոկոլի արդյունքներում մենք ավելացրել ենք ածխածնի և ատմոսֆերայի ջերմությունը, արտանետումները ավելացրել, արտանետումները ավելացրել, CO2-ի մասին է խոսքը, հիմա այս նոր Փարիզյան կոնվենցիայում նույն մեխանիզմներն են դրած և արդեն Միացյալ Նահանգների համապատասխան կազմակերպությունները գրել են, որ են սահմանները, որ նախատեսել են, չեն հասցնի, և ես ասել եմ, որ պետք ընդհանրապես պետք է փոխվի մոտեցումը, և այն, որտեղ շատ է խոսվում տարբեր ֆորումների Միացյալ ՕՆ-ի, որ պետք է հիմնվել մասնավոր սեկտորի վրա, նաև չի կարելի մենակ բան անել, բայց իրական մեխանիզմներ չեն առաջարկել, ու ես առաջարկել եմ վերջի հոդվածով, որ այն կազմակերպությունները մասնավոր, որոնք ներդնում են կատարում կլիմայի բացասական հետևանքները վերացնելու համար, պետք առանձին գումար ստանան, որովհետև որոշ ոլորտներ, որոնք այդ ուղղությամբ աշխատում են, այս նավթի գինովորիչը, օրինակ կենսադիզելի արտադրությունը ինչ-որ ձևի կայնեց։ Հա, դե բնական է, բայց ես կուզենայի միջև առաջ անցնելը, դուք այնուամենայնիվ մի փոքր բացատրեիք մեր հեռուստադիտողներին, թե այդ Կյոտոյի արդյունագրությամբ մեխանիզմը որն էր։ Փաստորեն ամեն երկրին տրվում էր որոշակի քվոտա, որ դրանից ավել արտանետումները ինքը չպտի… Չէ, բացի դրանից ընդեղ կար առևտրական մեխանիզմը, որ երկիրը, որը քիչ է աղտոտում, կարող է իր լիմիտից վաճառի, հա, ինչ-որ մի մասը զարգացած երկրին, և դրատեղը ինքը ինչ-որ գումար է ստանում կամ բնապահպանական բան։ Մեր աչքի դեմ Հայաստանում կա տենց օրինակ, օրինակ Սովետաշենի աղբանություն, գլոբալ էկոլոգիական ֆոնդը սարքել էր աղբի պինդ-թամպոնների վերամշակման, բայց ուրեմն վերամշակումը ոնց է կատարվում, պինդ-թամպոնները լցվում են համապատասխան սարքավորում, ընդեղ գնում է բակտերիաների միջոցով մետոգեն պրոցես, և արտանետվում է մետան, CO և CO2, դե այդ տեխնոլոգիան հիմնական իմաստը այն էր, որ այդ մետանը վառվեր կամ ջերմություն տար, կամ հոսանք տար, և աղբի վերամշակումը կլներ այն ժամանակ եկամտաբեր։ Իրականում չգիտեմ ինչու են արել Սովետաշենում, մենակ առաջի մասն են արել, իրանք այրում են, մետանը ճիշտ է վերացնում են CO2-ի, մետանը ավելի մեծ է ջերմային տաքացման էֆեկտ տալի, 24 անգամ կամ թե CO2-ը, բայց CO2-ը էլի արտանետվում է, այն և հետաքրքիր այդ, դա դառնում է ծախսատար պրոցես, այդ ծախսատար պրոցեսի ընթացքում
երբ որ ինքը սկսվեց, միանգամից աննախադեպ երկու անգամ ավելացրին աղբարանության գները, որովհետև պետք է ծախսեր անել այդ սարքը աշխատացնելու համար, այն երկրում, որտեղ 1/3 բնակիչները աղքատության մեջ էր, դա չէր կարելի թույլ տալ, որովհետև պետք է ամբողջովին տեխնոլոգիան դնել և ինքը աշխատել եկամտաբեր։ Այստեղ մենք արդեն տեսնում ենք, որ հին սխեմայով մեխանիզմները, որ դրված էին, այդքան էլ արդյունավետ չեն։ Եվ ես հավատացած եմ ուրիշ երկրներում էլ, դրա համար արդյունքը մենք չստացանք։ Դրական։ Հիմա ես վերադառնամ տնտեսության։ Ես առաջարկում եմ մենք հիմա դուրս գանք Կարճատև դաթարի, որից հետո կշարունակենք։ Նորաբաց բրգրիմը առաջարկում է շատ համեղ համբրգրի տեսակներ՝ բանջարեղենով, սալմնով, ոչխարի և տավարի մսով, ինչպես նաև աղցաններ ձեր քինքին և ճաշակին հաճելի։ Հավաքույտների համար ընտիր տեսականի և հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում Free Delivery։ Հասցեն 1350 East Colorado Glendale։ Համեցեք։Եթե անկարող եք աշխատել ձեր հիվանդության պատճառով, դիմել եք հիվանդության թոշակի և մերժվել, ապա զանգահարեք Ասանեն Ասոշիեյթ ընկերություն, որն ավելի քան 22 տարի զբաղվում է Social Security հիվանդության թոշակների հարցերով, որևէ վճարում չի պահանջվում մինչև քեյսի շահելը։ Քորտ Ֆուրնիչերը ներկայացնում է իտալական կահույքի նոր բերված տեսականին։ Կաշվե բազմոցների հիանալի ընտրություն, ճաշասենյակի և ննջարանի բարձրաճաշակ կահույք ամենահարմար արժեքներով։ Քորտ Ֆուրնիչերը հիանալի պայմաններով կահույք գնելու ամենամեծ վաճառակենտրոնն է երկու հասցեներով։ Համեցեք Քորտ Ֆուրնիչեր, այստեղ կարող եք գտնել ձեր տան և բիզնեսի համար կահույք անհամեմատելի գներով։ Քորտ Ֆուրնիչեր։ Բժիշկ ուրոլոգ Արմեն Պողոսյանը համայնքում ճանաչված բժիշկ Շահեն Պողոսյանի որդին ավարտել է Բոստոնի բժշկական համալսարանը և ունի միզաբանության հիվանդությունների բուժման մեծ փորձ։ Վերջին 7 տարիներին աշխատելով և ձեռք բերելով մասնագիտական որակավորում, այժմ սեփական կլինիկայում Պողոսյաններն առաջարկում են բարձրակարգ ծառայություններ միզաբանության հիվանդությունների ախտորոշման կանխարգելման և բուժման բնագավառում, միզակարային և միզասերական համակարգի հիվանդություններ, պրոստատ, կանացի միզաթուլություն, տղամարդկանց անպտղություն և այլ։ Կիրառվում են բուժման վիրահատական և թերապևտիկ մեթոդներ։ Կլինիկան գտնվում է Գլենդել քաղաքում։ Հասցեն 1030 South Glendale Avenue, Suite 401։ Ժամադրության համար հեռաձայնեք 818-507-4340 հեռախոսահամարով։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, եթերում Նույան Տապանն է։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում և դուք կարող եք մեզ զանգահարել 818-97-5321 հեռախոսահամարով Լոս Անջելեսից, 060-35-11-27 հեռախոսահամարով Երևանից, ինչպես նաև ձեր մեկնաբանությունները թողել մեր YouTube-յան և Facebook-յան էջում, որոնց հասցեները դուք տեսնում եք։ Իսկ մենք ուղիղ եթերում զրուցում ենք կենսաֆիզիկոս, քիմիկոս, տնտեսագետ Արմեն Ավաքյանի հետ։ Պարոն Ավաքյան, մենք խոսում ենք Կյոտոյի արձանագրության այդ մեխանիզմների մասին, որը, որ դուք առաջարկում եք փաստորեն փոխարինել նոր մեխանիզմներով։ Եթե խոսենք այդ նոր մեխանիզմների մասին և ինչ կտա դա մարդկությանը։ Գիտեք, նոր մեխանիզմները իմ առաջարկած հիմնվում են դրա այն մոտեցման վրա, որ այն ձեռնարկությունները, որոնք նպաստում են նվազացնելու օդի և ջրի կեղտոտվածությունը, իրանք պետք է ուղղակի ստանան գումարներ հանրային ֆոնդերից, որոնք կազմված պետք է լինեն այն գումարներից, որոնք այդ ֆոնդերը ստանում են բնապահպանական նալոգների, տաքսերի ձևով, և պետք է և այլ ֆոնդերից, և այն ժամանակ իրենց գործունեությունը կլինի արդյունավետ, մենք դրանով կկարողանանք, ոնց որ ես այս տերմինը մտցրել եմ միջազգային հանրության մեջ, կյանքի պահպանման ինդուստրիան զարգացնել և նվազեցնել։
Ոս վերջերս Research Gate-ում միջազգային սահմանափակում քննարկում էր ինչա նշանակում կայուն զարգացում։ Փաստացի կայուն զարգացումը ես երկու խոսքով եթե ասեմ, պրիմիտիվ ասեմ, դա հավասարությունը, որ այն միջավայրը կեղտոտման և վերականգնման պրոցեսների։ Այսօր մենք չունենք այդ հավասարությունը, դրա համար Պաստորեն ավելի շատ կեղտոտում ենք, ավելի շատ կեղտոտում ենք, քան թե այդ կեղտոտվածությունը վերացնում ենք։ Ինչի՞ չէ, օրինակ նույն Հայաստանում ես ասել եմ, որ այդ հանքարդնաբերությունը, դա կառավարության փաստաթղթում անգրված, իր բնապահպանական մուծումները 30-40 անգամ ավելի պակաս են, քան այն վնասը, որ ինքը հասցնում է, պատկերացրեք։ 30-40 անգամ, մի քիչ ավելի մեկնաբանեք, որ դա ավելի հասկանալի։ Դա կառավարության բանն է, ծրագիրն է, կայուն զարգացման, և այնտեղ այդ թվերը նշված են, ով է դա հաշվել, կառավարությունում գիտեն, եթե ուզում եք հարցրեք, բայց դա փաստացի օֆիցիալ թվերն են։ Այսինքն այդ ոլորտում փաստորեն մարդը, երբ որ աշխատում է, ձեռնարկություն աշխատում է, փաստորեն արդեն ի սկզբան է դրված, որ ինքը պիտի վնասի բնությանը։ Այո, չի փոխհատուցում վնասը, ավելի ճիշտ տենց կլինի։ Իսկ կարծոք այդ վնասը ընդհանրապես փոխհատուցվելի է։ Երկը պետք է փոխհատուցվի, դուք տեսեք… Չէ, դա հնարավոր է վերականգնել, եթե գումար ծախսվի դրա։ Երկը կարելի է, եթե անտառը դրվում է, նոր ծառ են չէ տնկում, եթե տարբեր բնապահպանական սարքեր են դնում, կարելի է ոչ թե ասել, թե գումարով վերցնել, այն պարտադրել իրան, գիտես ինչ, այսքան վնաս ես ասել, այդ վնասը չեն քեզանից վերցնում, բայց դու դիր բնապահպանական սարքեր, որ այդ աղտոտվածությունը դուրս չգա քո տերիտորիայից, հասկանում եք։ Այստե մեխանիզմներ պետք է աշխատեն, որովհետև ինքը ոլորտը շատ քիչ աշխատատեղ է ստեղծել, մոտավորապես 8000 և չի հանքարդյունաբերության մասին։ Այո, սա հանքարդյունաբերություն, ամբողջ հանքարդյունաբերությունը, ամբողջ 1000 աշխատատեղ է ստեղծել, և դրա համար պետք է երևի ավելի բարձր տեխնոլոգիական աշխատատեղերի մասին մենք մտածենք, և կառավարությունը պետք է համապատասխան քայլեր անի, եթե ուզենակ ես հետո այդ հարցին էլ կանդրադառնամ։ Հիմա ես կարճ ասեմ, ինչ է այդ գրքում, հա՞, այդ տեսության մասին, տեսության գրվածը, ինչ կարող է տա Հայաստանի։ Տեսությանը շեշտը դրվում է հիմնական մարտահրավերի, թափոնների նվազեցում, կեղտաջրերի մաքրման, արդյունավետության բարձրացնում, կենսավարելի, բարձրավորյակ սննդի, անասնակերերի, կոսմետիկ հավելումների, դեղորյակների և այլ շահութաբեր արտադրությունների հիմնադրում, և այդ բոլորը պետք է կատարվի միկրոջղմուղների միջոցով հիմնականում, չնայած որ կան և մակրոջղմուղներ, այն գետի մեջ է, որ տեսնում ենք ջղմուղներ, որոնք նման են բույսերին, դա մակրոջղմուղներ, միկրոջղմուղներ, դա մի բջջանի ջղմուղ։ Դրանք աչքով տեսանելի չեն փաստորեն։ Աչքով առանձին չես տեսնում, բայց երբ որ իրանք հավաքվում են, երբ որ շատ է կոնցենտրացած, ջուրը կանաչում է, մեկ-մեկ սևանում էլ ենք մենք տենում կանաչում, բայց դա ոչ թե կանաչ միկրոջրմուրներն են, այն կապտականաչ բակտերիաներն են, որոնք սևանի աղտոտման պատճառով 68 թվից սկսել են ծաղկել սևանում, և վնասակար են և մարդու համար, և անասունների,
եւ բան, դրա համար դա առանձին խնդիր է, որին ես անդրադարձել եմ մի հոդվածում, որտեղ Միացյալ Նահանգներում այդ դեպքում չեն ցույց տալու օգտագործել ընդդեմ ախտոտվածության պատճառով կանանչում են լճակները եւ այլ չեն թողնում այդ լճակներում ոչ անասունը ջուր խմի, ոչ մարդիկ լողանան, պլաժները փակում են եւ այլ եւ այլ, որտեղ այդ կապտական ջերմողների տոքսինները ազդում են նեռային համակարգի, լյարդի, ալերգիաներ են բան։ Շատ լավ, բայց վերադառնանք ձեր կանաչ միկրոջերմողների։ Իրանք տենց ասած ջերմողները սկզբից երկրագնդի վրա երևաց են կապտականաչ բակտերիաները, դա եղել է 5 միլիոն տարի առաջ, հետո 4 միլիոն տարի առաջ եկան կանանց ջերմուրները, որոնք շարնակեցին և քիչ-քիչ հանեցին այս կապտականաչ բակտերիաները շրջապատից։ Կանաչ բակտերիաները, միկրոջերմուրները ապահով են 50-70% թթվածին, ընդհանրապես ջերմուրները, այդ թթվածինը, որ մենք շնչում ենք, և իրանք հանդիսանում են համաշխարհանի օվկիանոսի հիմնական մաքրիչը, կեղտերից։ Եվ դրանցում դա փաստացի բնության, ոչ թե իմ առաջարկ, այն բնության ընտրությունն է, որը ես կարողացել եմ մատուցել և բացատրել, ինչի այդ ճանապարհով պետք է գնա։ Այսինքն այդ ջերմուրները այսպես թե այնպես այդ գործը անում են։ Անում են։ Դուք խոսում եք դրանց ուղղակի արտադրական եղանակով դրանց օգտագործել։ Հա, ես ասում եմ, որ իրանք պետք է օգտագործեն արտադրական կենսատեխնոլոգիական եղանակներով աճեցման, նվազացնելով արտանետումները, ռեցիկլինգ անելով օդը և մաքրելով կեղտաջրերը։ Եվ միաժամանակ վերջերս ես առաջարկել եմ այդ միկրոջերմուրների աճեցման համար օգտագործել սննդի մնացորդները, որոնք աղբ են նետվում, և դրանով մենք նվազացնում ենք և արտանետումները այդ սննդի թափորների, և նվազացնում ենք, և միաժամանակ ջերմուրները, որ աճում են, դրանք փաստացի օգտագործում են CO2-ը և արտանետում են թթվածինը, հարստացնում են թթվածինով, հա, ու իմոտ հաշվարկներ կան, վերջերս ես վերջի հոտվածը կապված էր կակրաս Կանադայի Oil Sand են ասում, նավտա, ավելի շատ ասվալտի հանքերն են, որոնցից իրանք վառելիք են արտադրում, և մոտավորապես դրա թափոններից 170 քառակուսի կիլոմետր լճակներ կան, որոնք կեղտ աղտոտված են, ջուրը աղտոտված լրիվ ու օգտագործման ենթակա չէ, և ընդ առաջարկել է ջերմուրների մաքրումը։ Ես ուզում եմ պարզապես պատկերացնել, և որպեսզի մեր հեռուստադիտողներն էլ ավելի այսպես կարողանան պատկերացնել, ինչի մասին է խոսքը, այ աղտոտված ջուրը լճակ, կողքը կառուցում է մի գործարան, որի մեջ այդ ջերմուրներն են, ինչ որ եղանակով տեղադրված, ջուրը փաստորեն լճակից քաշվում է, այդ անցնում է ջերմուրների միջով, և մյուս կողմից արդեն մաքուր ջուր է դուրս գալիս, մոտավորապես սա է սիստեմը։ Մոտավորապես սա է, կամ էլ այդ ջուրը օգտագործում է հենց միկրոջերմուրների կիրառման արտադրության համար, օրինակ Հայաստանում ես այդ միկրոջերմուրները աճացրել եմ և սննդի արդյունաբերության կեղտաջրերի, ասենք թե բանի, պեպսինի ստացումը աղիքներից, հետո մեր լիզինի գործարանի թափորները, չարենցավանի դրանով վերամշակել, և
այլ սենց արտադրական կեղտաջրերի մաքրման համար։ Ես կոնտրակտ ուներ մեր իմ ձեռնարկությունը քիմ ռեակտիվ և վիտամինների կեղտաջրերի մաքրման ժամանակ, և այնտեղ ես առաջարկել էի տեխնոլոգիա իրանց կեղտաջրերը մաքրելու, քանի որ իրանց կեղտաջրերը երբ գնում են շատ մեծ քանակության օրգանիկա պարունակում են և բակտերիաները չեն կարողանում դա մաքրել։ Իսկ այդ սիստեմա ձեր ինքը էներգատար սիստեմ է, թե ընդհակառակը ինքը կարող է էներգիա արտադրել։ Ձեր միկրոջերմուններից կակրաս հիմա եմ ես այդ նոր գիրքը գրում, հիմնական շեշտը դրվում է, ուրեմն կա առաջի սերնդի կենսավառելիք, դա արտադրվում է բույսերից, և մեծ վեճեր էին գնում, որ գիտեք ինչ, դուք բույսերը օգտագործում եք կենսավառելիքի համար, սնունդը թանկանում է և ավելի քիչ հասանելի է դառնում։ Եվ այսօր օրինակ Միացյալ Նահանգներում մոտավորապես վառելիքի մոտավորապես 6% կենսավառելիքը, Եվրոպայում նույնպես մոտ 6%, բայց իրանք ուզում էին մինչև 2020 թվականը հասցնել 10%-ին, իսկ 2030-ին 20%-ին, բայց հրավոր Եվրոպական միությունում հասցրել են մենակ 6%-ին, և դա երկրորդ սերնդի արդեն վառելիքը ուզում էին ստանալ, դա բնապահպանական ունի, որտև այս կենսավառելիքը ավելի քիչ արտանետումներ ունի, քան թե նավթի վառելիքը։ Եվ այսօր այդ խնդիրը դրված է ավելացնելու միկրոջերմուններից կենսավառելիքը, համարվում է արդեն երրորդ և ամենաբարձր աստիճանի կենսավառելիք, որը վերջի տարիներն է արդեն զարգանում, և ընդդեմ տարբեր խնդիրներն է։ Ես կարող եմ ասել, որ այս տարվա Միացյալ Նահանգների թվականներով կենսավառելիքը, որի բաժանվում է երկու մասի, կենսաէթանոլ, հա, սպիրտ են ստանում, և կենսադիզել, ինքը համարյա իր գները դարել են կոնկուրենտաստասոբնի սովորական վառելիքի համար։ Եվ բացի դրանից, այդ կենսավառելիք բանից, միկրոջերմունները ստանում են դեղորակներ, ոչ թե մեծ արտադրություններ կան Ավստրալիայում կարոտինի ստացման, տարբեր պիգմենտներ են ստանում, ստանում են առանձին ես ուշադրություն էի դարձրել գերային հավելումների, միկրոջերմունների, մենք ստեղ օրինակ անցկացրել ենք փորձարկում, լիզինի վրա մենք ստացել ենք միկրոջերմուն, և հետո տվել ենք այդ լիզինը արտադրական փորձարկումների, այդ ֆարել ոնց էր այլ են, ֆարելների աճեցման համար, իշխան, իշխան չի, ֆարելը, ռիչնայ ֆարելը, ամբիչնը մենք ինչ ուրիշ անուն ունի։ Հա, և ընդեղ ստացել են իրանք զարմացան 20% մահացության պակաս և 12-15% օրական աճի ավելացում։ Եվ մենք հաշվարկել ենք, եթե Կանադայի օրինակ ինչ տարածքի վրա պետք է ջերմուռը լինի, որ ապահովի Կանադայի լրիվ պահանջները կամ Միացյալ Նահանգների 25%-ը պահանջների կերային ավելումի, ինքը տրվում ապսի ընդամենը 1%-ով կերի մեջ, իսկ հիմա ինչ է կատարվում այդ ոլորդում, այդ ոլորդում երբ որ սկսեցին տարբեր ֆերմենտներ, ցելուլոզը քայքայող, հավը օրինակ աճում է, ուռում է, բայց համ չունի, կիլոգրամը շատանում է, զուն չունի, ու երկրորդ խնդիրը, որ ես 2008-ին ասեցի, որ գիտեք ինչ, երբ որ դուք դա տալիս եք,
հավերին քիչ եք վիտամիններ տալի, որտեղ վիտամինները ավելի թանկ են, իսկ ինքը ուռում է, քաշնա չէ ծախում։ Եվ սկսում են տարբեր հիվանդություններ, սվինոյի գրիպ, ծիչի գրիպ եւ այլն եւ այլն։ Այդպիսով մենք ստանում ենք անվորակ սնունդ, որովհետեւ անասունները չեն ստանում համապատասխան քանակի վիտամիններ եւ այլն։ Շատ լավ, ես պետք է եւս մեկ անգամ գովազդային այդ միջում հայտարարեմ, որից հետո կշարունակենք մեր խոսակցությունը։ Առավել կարևոր քան ձեր ընտանիքի անվտանգությունը, Connect2 Security-ն առաջարկում է alarm եւ video monitoring ձեր տան եւ բիզնեսի համար։ Գները շատ մատչելի են՝ $99 տեղադրման համար եւ $19.99 ամսավարձ։ Հսկողության համակարգի միջոցով ձեր մոբիլ հեռախոսներով կարող եք տեսնել, թե ինչ է կատարվում ձեր տան կամ բիզնեսի շրջակայքում, բացել փակել դռները եւ կառավարել սարքավորումները։ Հեռու պահեք չարագործներին ձեր տնից կամ բիզնեսից։ Շաբաթը 7 օր 24 ժամ եղեք պաշտպանված։ Connect2 Communications Եվ որակյալ կապ աշխարհի հետ։ Արգադի հետևանքով, երբ լուրջ ցավեր ունիք, խրադս այն է, որ շտապ հիվանդանոց երթակ։ Այո, մենք հայերս լոգոնասկ ենք, բայց մեր իրավունքներին չհրաժարենք։ Ձեր իրավունքները խստորեն ագրեսիվի պաշտպանելու համար դիմեցեք մեր փաստաբանական գրասենյակը։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Ես Հակոբ Չոփուրյանն եմ։ Հակոբ Չոփուրյանի փաստաբանական գրասենյակ 818-244-4747 Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճարքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք equity ձեր տան վրա, cash-out refinance-ի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է, միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA financing ընդամենը 3.5% down payment-ով։ Apartment building-ի cash-out միջև 75% loan to value առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ, Հիլդա Հախնազարյանին 818-445-4835։ Welcome to the legendary and famous Hollywood Piano, in business since 1928. Եթե դուք որոնում եք լավագույն դաշնամուրներ, ապա ընտրության հաջող տարբերակը 1928 թվականին հիմնադրված Hollywood Piano խանութն է, հասցեն 323 South Front Street, Burbank. Հեռախոս 818-954-8500. We're family owned and operated for 88 years. Հիվանդությունը կանխելու եւ բուժելու լավագույն միջոցն ու գրավականը նրա մասին ճշգրիտ պատկեր ունենալն է։ Ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան նորագույն սարքավորումներով Glenox Imaging Professionals ախտորոշման կենտրոնում վկայագրված մասնագետների կողմից կատարվում են X-ray, bone density, CAT scan, ultrasound, MRI հետազոտությունները։ Քննության պատասխանները փոխանցվում են բժշկին հաջորդ իսկ օրը։ Կենտրոնում ընդունվում են բոլոր ապահովագրությունները, հիվանդներին տրամադրվում է անվճար փոխադրամիջոց։ Glenox Imaging Professionals. Լիարժեք հետազոտում, ստույգ պատկեր։ Սերի բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում մի անդապանն է, մենք ուղիղ եթերում զրուցում ենք կենսաֆիզիկոս, քիմիկոս, տնտեսագետ Արմեն Ավաքյանի հետ։ Պարոն Ավաքյան, ես տեղյակ եմ նաև, որ դուք Հայաստանում հիմնադրել եք ֆոտոսինթեզող օրգանիզմների կենսական հավելումների ֆիզիոլոգիապես ակտիվ միացությունների գիտատեխնիկական կենտրոն, ձեռնարկություն, փաստորեն համագործակցել եք աշխարհի տարբեր երկրների հետ, արտադրել եք, որոշակի արտադրանք եք ունեցել։ Ըստ երևույթին այս ձեռնարկության հիմնումը եւ ձեր տեսությունը, որը որ ուրեմն դրանք կապված են իրար հետ գաղափարական տեսակետից, ինչ կարող է տալ այս ձեռնարկության գոյությունը, նախ ինչ վիճակում է ինքը, ինչ կարող է տալ դա Հայաստանին, եւ արդյոք Հայաստանը շանս ունի, որ այն բնագավառում, որտեղ դուք եք աշխատում, այս ոլորտով դառնա աշխարհի առաջատար երկրներից մեկը։ Հայաստանը ուներ այդ շանսը եւ մենակ իմ ոլորտում չէ, նաեւ մենք ունենք մեծ գիտական պոտենցիալ, որը չի օգտագործվել, բաստացի,
Բացի այն մասից, որ Ամերիկայի միջոցով և Համաշխարհային բանկի ծրագրով և նախկինների դպրոց ստեղծելով, ասենք թե Մերգելյանի բան, մենք ունեցանք տեղական տեխնոլոգիաներում շարժ։ Արտադրական ինովացիոն տեխնոլոգիա Հայաստանում ոչ մի հատ չի ներդրվել։ Մարդիկ գալիս են հանրային խորհուրդ, բերում են իրենց ծրագրերը քննարկման, բայց գործը հանրային խորհուրդը այն մարմինը չի, որ կարող է այդ գործերը առաջընթաց անել։ Դա ևս մի ցավոտ հարց է, ճիշտ ասած ես կուզենամ այդ հարցը տալ, թե ինչու ձեր կարծիքով Հայաստանում այդ գիտական տեխնոլոգիական նորարարությունները ընդհանրապես ճանապարհ չեն ստանում, չեն ներդրվում արտադրության մեջ։ Ես ձեզ ասեմ, հիմա նորարարությունը համաձայն ՄԱԿ-ի հիմնական շարժիչ ուժն է զարգացման։ Հայաստան և կյանքի որակի բարձրացման։ Ես կարամ ասեմ որոշ թվեր, որ դուք կզարմանաք, շուկայական անցման ժամանակահատվածում պետությունը հանդես է գալիս որպես տնտեսական զարգացման նորական մոդելի գլխավոր հեղինակ։ Զարգացած երկրներում ագրկային միջազգային գիտական պոտենցիալը ավելի քան 90% է և իրենց կողմից վերահսկում է բարձր տեխնոլոգիայի շուկայի 80%-ը, որի ընդհանուր ծավալը կազմում է 2.5-3 տրիլիոն դոլար, գերազանցելով հումքային և էներգետիկ շուկաները։ Այսինքն գիտատեխնիկական այդ շուկան, տեխնոլոգիաներ են վաճառում, ներդրում են եւ այլն եւ այլն։ Տեխնոլոգիաների արտահանումից ստացած տարեկան շահույթը կազմում է ամենում 700, Գերմանիայում 530, Ճապոնիայում 550 միլիարդ դոլար։ Իս նրանց ծառայությունների շուկան կրկնապատկվել է հիմնականում ինովացիոն համակարգի և մասնավոր ձեռնարկությունների գործունեության հաշվին, որոնք սպասարկում են այդ ինովացիաների ճանապարհը դեպի կյանք։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը և Հայաստանի Համաշխարհային բանկի Երևանյան գրասենյակի տնօրեն Լորա Բելլին հայտարարել էին, որ Հայաստանի մրցակցային բարձրացումը հնարավոր է բացառապես գիտելիք տնտեսության ու գիտելիքի հասարակության ազդեցիկ հիմքերի ստեղծմանը, տնտեսական գործոն խթանելու և պետական արդյունավետ կառուցելու համար։ Հիմա նաև խորհրդային Հայաստանից հետո ինչա կատարվել գիտության ոլորտում, հա, որ հարցը տվեցի։ Ուրեմն, եթե առաջ հնայի 2.5%-ն էր գնում գիտության, հիմա գնում է 0.2%-ը։ Հետազոտական աշխատակիցների զբաղվածների թիվը 91 թվականին եղել է 23.3 հազար, 2012 թվականին նվազել է մինչև 5.6 հազար, ունեցել ենք 102 գիտահետազոտական ինստիտուտ, քանակը նվազել է 2011-ին մինչև 72 գիտահետազոտական։ Համաձայն միաժամանակ համաձայն կառավարության ծրագրերի պետական բյուջետից գիտության հատկացված միջոցների մոտ 80%-ը տրամադրվում է հիմնական հետազոտություն և միայն 20%-ը կիրառական ուղղվածություն ունեցող մշակներում։ Մինչդեռ օրինակ ԱՄՆ-ում միջոցների 16%-ը հատկացվում է հիմնարար հետազոտությունների, 26-28%-ը գիրառական հետազոտություն, իսկ միջոցների մեծ մասը 56-58%-ը փորձակոնստրուկտորական աշխատանքներին և տեխնոլոգիական մշակումներին, այն միջոցները, որ տրվում են հիմա մեր գիտական ինստիտուտների, իրանք չեն կարողանեն փորձագիտական աշխատանքներ։ Իսկ եթե դու ինովացիա ունես և փորձում ես դնել, դու պետք է փող ունենաս, փորձարկես,
թվերը ստանաս եւ ինվեստորին ցույց տաս եւ ինքը համոզված լինի, որ իր ռիսկերը քիչ է։ Այսինքն ես դες ճիշտ հասկացա, որ այն 50%-ը, որ դուք ասացիք, որ տրվում է մեզ մոտ, դա 0-ը ընդհանրապես։ 0-ը։ 0-ը։ Այսինքն, եթե մարդը գիտական հայտնագործություն է արել, դրան պետք է պրակտիկ ինչ-որ բան փորձարկել, ստուգել, հասկանալ եւ այլն, առանց դրա բիզնես պլան չես կարող դրել։ Իսկ առանց բիզնես պլանի դու չես կարող ներդրում։ Արդյոք նման մոտեցումը կառավարության դա ի սկզբանե չի սպանում ուրեմն գիտության զարգացումը եւ չի արժեքազրկում նաեւ այն մնացած տոկոսները, որ տրվում են փորձարարական, իրավական եւ ուրեմն տնօրեն Երևի Հայաստանի ամենախոշոր ինստիտուտներից։ Այն ժամանակ աշխատավարձը 25,000 դրամ էր որպես տնօրեն։ Ու ինքը տեսել եմ, որ համակարգը սխալ է աշխատում, երբ որ մենք գիտության եւ կրթության նախարարությանը ասենք, մենք ուզում ենք թեման փոխել, իրանք ասում են չի կարելի թեման փոխել, այն աշխատողները կամ նոր թեմա առաջ, այն աշխատողները, որ ընդեղ աշխատում են, պետք է շարունակեն աշխատել նույն թեմայով, ստանում են այս աշխատողները կոպեկներ եւ հիմա էլ են ստանում կոպեկներ։ Եթե ասենք, թե Եվրոպայում հիմա գիտնականը ստանում է 3-5,000 եվրո ամսական, մեր մոտ ես այս վերջի տելևիզիոնի հայով ասում եմ, մի հատ գիտաշխատող, ավագ գիտաշխատող, որը դուրս է եկել գործից, ասում է պաշտպանվելուց հետո ստանում է 30,000 դրամ։ Ես ոնց ընտանիք կազմեի, ոնց պահի, ոնց գիտությունով զբաղվի։ Եվ դուրս է եկել, եւ դրա համար զարմանալի չի, երբ որ պետական մարմինները ասում են, պաշտպանվածներից շատ քչերն են մնում։ Այս աշխատավարձով հնարավոր չէ, բայց Խանավակյան, սա փաստորեն փակ շրջան է։ Գիտությունը աղքատ է, ինքը չի կարողանում, ուրեմն գիտությունը պետությունը աղքատ է, չի կարողանում ֆինանսավորել գիտությունը, չի ընկալում, գուցե չի գնահատում այդ գիտության դերը, ֆինանսավորումը կրճատում է, ֆինանսավորման կրճատումը բերում է նրան, որ այս պետությունը դառնում է անհերանկար զարգացման տեսակ, հետամնաց մրցակցության մեջ հետ են գնում անընդհատ։ Եկեք ուրեմն եւս մեկ անգամ դուրս գանք կարճատև դաթարի, որից հետո կփորձենք ամփոփել մեր այսօրվա հաղորդումը։ Arrive in style, cause a sensation in the BMW Performance flagship, a new 2017 BMW 7 Series. And performance can be yours for less right now at Pacific BMW. Yes, drive now for less than you thought possible at Pacific BMW. Pacific BMW, amazing deals. Սրահների համար շատ վճարելը ճիշտ չէ։ Մեզ մոտ ամեն ինչ արվում է ձեզ համար, յուրահատուկ ձևով և տարբեր։ Մենք ձեզ վերաբերվում ենք սիրով և հարգանքով։ Եվ այդ ամենը դուք անմիջապես կզգաք այցելելով Սիփան։ Սիփան Banquet Hall ունի 2 սրահ՝ 300 և 150 տեղանոց։ Համեցեք մեզ մոտ ուրախ և հաճելի ժամանցի համար։ Սիփանն ունի նաև catering-ի ծառայություն։ Զանգահարեք 323 661 7501 հեռախոսահամարով։ Solar Optimum-ը Կալիֆոռնիայի ամենաճանաչելի սոլար ընկերությունը առաջարկում է ամենաթեժ պայմանները։ Ձեռք բերեք սոլար համակարգ և Tesla Powerwall Home Battery և 1 կիլովատի համար սկսեք վճարել $1.89։ Դուք պատրաստ եք արտադրել սեփական մաքուր էներգիա և Tesla Powerwall-ի շնորհիվ ապահովագրել ձեր տունը հովարային անջատումներից ու պլաս խնայել գումար։ Ուրեմն շտապեք, ոչ մի կրեդիտ չեք, ոչ մի սպասում հաստատմանը, շտապ տեղադրում, սա վերջին հնարավորությունն է, վերջնաժամկետը սեպտեմբերի 30-ն է։ Զանգահարեք Solar Optimum այսօր 818-745-1478։ Սոնաֆե տարեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփրել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆե տարեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։
100 ֆարմասի դեղատունը համարվում է լավագույններից մեկը, քանի որ սպասարկումը դրված է բարձր մակարդակի վրա։ Գրանցվելով 100 ֆարմասի, դուք հեռու եք մնում բոլոր տեսակ ուշացումներից, դեղերի պակասություններից և ամենակարևորը ժամանակի աննպատակ կորուստից։ Ձեր դեղերը ճիշտ ժամանակին կլինեն ձեր տանը։ Գրանցվելով 100 ֆարմասի, դուք կլինեք անհոգ և առողջ։ Դե ուրեմն ապրեք առողջ։ 100 ֆարմասի, մենք գտնում ենք Գլենօքս և Վերդուգո փողոցների հատման կետում։ Universal Travel and Tours ճամփորդական այս հզոր հաստատությունը կատարում է վիզաների ձևակերպում և առաջարկում է հարմարավետ շրջագայություն աշխարհի ցանկացած ուղությամբ. Հավայի, Մեքսիկո, նավային շրջագայություն, հանիմունի փաքեջներ և այլն։ Իսկ Հայաստան մեկնողների համար հատուկ զեղչեր։ Ձեր տրամադրության տակ են վարձով տրվող մեքենաներ, առաջնակարգ հյուրանոցներ, առանձնատներ կամ կոտեջներ հայրենիքի գեղատեսիլ վայրերում։ Հաստատության կենտրոնները գտնվում են Գլենդելում, Հոլիվուդում, Նորթ Հոլիվուդում, Վեննայսում և Սակրամենտո քաղաքներում։ Universal Travel and Tours, լավագույններից լավագույնը։ Սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է և մենք ուղիղ եթերում զրուցում ենք կենսաֆիզիկոս, քիմիկոս, տնտեսագետ Արմեն Ավաքյանի հետ։ Պարոն Ավաքյան, չնայած հաղորդմանը քիչ ժամանակ է մնացել, մենք հեռախոսազանգեր ունենք, ես հեռուստադիտողներին կխնդրեմ շատ կարճ, հնարավորին կարճ ձևակերպել, որովհետև հաղորդման ժամանակը քիչ է։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Նույնիսկ չենք ուզում, որ խանգարենք այնքան հետաքրքիր հաղորդումը և այնքան ներշնչող հաղորդումը, բայց այս հաղորդումը ունի բազմաթիվ հարցեր բարձրացնելու։ Առաջինը ճակերտների մեջ ասեմ, եթե դուք ես ծերասազը թադարանում սասնաձրերի մոտ ասվեր, բոլորովին արդարացվելու էր սասնաձրերը, պետք էր այդ բեդական այրերին ես 25 դարվա բանեին 30,000 դրամով աշխատցնեին, որպես իրենց բադիժ Աքսորավայրում։ Հիմա դրական բաների մասին ակնարկենք, հարցը էնա, որ ես կան գիտնականներ, որ ունենք, որ էսևի դանչանտների մեջ փորձում են Հայաստանում հիդատեխնիկական հարցերը լուծել և հասնել համաշխարհային էսցիվի մազարտակներին, ինչպես մենք չենք կարողանում այս շրջաբնույթից դուրս գալ։ Եկեք տեսնենք այս պետության թքած վրա ինչպես անենք, որ մի լուծում գտնենք նյութադնդեսական բազա ստեղծելու համար։ Ամեն գիտնականներով այսպես հավաքվենք, այսպես ասած, նստեք տեսնեք ամեն մեկի արդյունաբեր արդատրածը, ստեղծածը ինչքան տրամակլուխի գարիք ունի և ինչքան գարչ ժամանակում այդի շրջանառության մեջ կտրվի և կվերաթարցնի իր ներդրված խումարը և դրանից հետո գուսումն ասիրենք առաջնայնությունը երկրորդականից դարբերել, այսինքն տնել մեկ-մեկ և ինչ-որ բանկ ստեղծել, բանկի պես մի բան, որ ապահով լինի, երբեք իրավունք չունենա այդ բնական այրերը ինչ-որ խաղերով ցեք տնել կամ այդ գումարին, որպես իսպիրկա հայերից ինչ-որ գոլի դեկ ազմավի այդ բանկի մեջ և այդ ներդրումների վերահսկի և ներդրի այդ ներդրումները քիվական նորությունների մեջ, որոնք աստիճանաբար մեկը մյուսին օգնելով վերականգնեք քիվական այս աշխարհը և սայլը դեղից շարժվի, այսինքն թե չէ և ողբերգությունը այսօրվա ծեր հաղորդում է և հպարտություն, ողբերգություն այն տեսակետից, որ այս ինչ խայտարագությունը այս մեր երկրի վիճակը, այս մեր իշխանավորների արածները, իսկ մյուս կողմից, որ այս ձևի ապակակը բայլում, ապակակը ու մենք չենք կարողանում հասնել մեր երեխենքին հայրենիքը փոխանցել այդ ձևի հզոր հնարավորություններով, ձեզ հաջողություն։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր զանգի համար։ Շնորհակալություն հարցի համար,
Ես կփորձեմ պատասխանել ձեր բարձրացրած հարցերին։ Ես չի ասի, որ պետությունը գումար չունի։ Մեր մոտ ամենավատ վիճակում հիմա կիրառական գիտությունն է, որովհետև ես այդ հարցը նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի մոտ բարձրացրել եմ, միլիոնավոր դոլարներ պետական բյուջետից ծախսվում են արտասահմանյան փորձագետների վրա։ Դուք հասել ենք այն վիճակի, որ ասացրել ենք մեր կիրառական ինստիտուտները եւ անտեսում ենք նրանց, կամ թե այս գումարները եթե գնային կիրառական ինստիտուտներին, որոնք եւ փորձագիտությունը անցկացնեն, իսկ մենք ունենք բարձր որակի մասնագետներ, վիճակը ընդհանրապես ուրիշ կլներ։ Հիմա ես ասեմ, ինչա պետք, այդ Զանգը Հայաստանից էր։ Ոչ, Լոս Անջելեսից։ Լոս Անջելեսից։ Ուրեմն ամբողջ աշխարհում եւ զարգացած երկրներում, որ այդ գործը տեղից շարժվի, պետքա առաջի հերթին կառավարության գլխավոր խնդիրն է, որ ինքը կազմակերպի օժանդակ մասնավոր կազմակերպություններ, որոնք կարող են այս ինչ որ դուք ասում ենք նախապատրաստել ներդրման համար ամեն ծրագիրը, գնահատել դրա մարքեթինգային, ֆինանսական տվյալները, անցկացնել փորձական մարքեթինգ, բայց դա չի անում, կառավարությունը ինչ որ բան է անում, իր հիմնադրումը ինչ որ զարգացման հիմնադրամներ, տարբեր կառույցներ, որոնք որպես մտածում են, դե մենք սովետական համակարգում ենք, եւ նույն ձեւով նրանք պետքա զարգացնեն, նրանք չեն զարգացնի։ Մինչեւ մենք չհիմնադրենք մասնավոր կառույցներ, որոնք կարող են այդ ինովացիան գործնեությունը առաջ տանել, եւ դա ոչ թե իմ կարծիքն է, ես ձեզ ասեմ, որ մենք անգործության նստած ենք, մեր ենթահանձնաժողովը 2009 թվականին եւ 2014 թվականին, նաեւ ՄԱԿ-ի եվրոպական տնտեսական հանձնաժողովի փորձագետները վերլուծությունում նշել ենք, մեր ենթահանձնաժողովը գնացել է կառավարություն եզրակացությունը։ Հետևյալը, նորարարության կառավարման ոլորտում ներուժը մնում է թույլ, նորական ծրագրեր խտանելու բազմաթիվ մարմիններ կա, ինչը չի նպաստում արդյունավետ աշխատանքին, եւ անհրաժեշտ է հորիզոնական համագործակցություն։ Փոքր եւ միջին բիզնեսը ոլորտում պետք է իրականացնի նորարարության աջակցության լայնամասշտաբ ծրագիր, եւ այն պետք է ունենա հաստատուն տարեկան բյուջե, ընդդեմակարգեր, չափանիշներ, գրեթե չկա նորարարության վաղ փուլերով ֆինանսավորվող հաստատություն եւ անհրաժեշտ է մշակել։ Եվ այլն, ես պետք է ասեմ, որ նորարարական ծրագրերը եղել են մեր կառավարության, դա նորարարական է քաղաքականությունը, որ պետքա տանի կառավարությունը։ Անցյալ մեր հանդիպումում ես հայտնել եմ, որ արտահայտվեցի, որ ունեն գրագետ վարչապետ արտադրության ոլորտում հավաքագրված փորձը, որպես վարչապետ այդպես էլ արդեն իսկ հասել է կառավարման տեխնիկական մենեջմենտի որոշ հաջողությունների, բայց տնտեսական համակարգային փոփոխությունները ապահովելու համար պետք է նոր մոտեցումներ, եւ նրանցից հիմնականը շեշտը պետք է դրվի մասնավոր նորարարության աջակցող մասնավոր ենթակառուցվածքների եւ ընկերությունների հիմնադրմանը։ Այլ պարագայում Հայաստանը կմնա հետամնաց երկրների շարքում, ոլորտի մի շարք որոշումներ եւ նորական զարգացման աջակցության օրենք ընդունված է նախկին վարչապետ Անդրանիկ Մարգարյանի եւ Հովիկ Աբրամյանի կառավարությունների օրոք, բայց նրանք իրագործումը չեր կատարվել։ Հստակ նշված էր նախկին վարչապետ Վազգեն Սարգսյանի կառավարության ծրագրում, որ տնտեսական գլխավոր շարժիչ ուժը պետք է դառնան
տեղական գիտական կենտրոնները։ Պարոն Ավագյան, ցավոք սրտի, մեր հաղորդման ժամանակը սպառվեց, մենք չենք կարող շարունակել, բայց ես խոստանում եմ, որ մեր հանդիպումը մենք ևս մեկ անգամ կհանդիպենք հենց այս թեմայով և ավելի կենտրոնանանք հենց բուն ուրեմն անելիքների վրա, որը պետք է անել այս ոլորտը տեղից շարժելու համար։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար, իսկ մեր հեռուստադիտողներին մաղթում եմ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։